Փետրվարի 18-ից մեկնարկել է դպրոցականների առարկայական օլիմպիադայի մարզային փուլը։ Ինչպես ամեն տարի, այս տարի էլ Սյունիքի մարզի դպրոցականների համար այն անց է կացվում Կապանում, երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատությունում։ Այսօր մարզի դպրոցների 9-ից 12-րդ դասարաններից քիմիայի օլիմպիադային 63 աշակերտ էր մասնակցում։ Ժամանակին տեղ հասավ քիմիայի առարկայի տեստերը, որոնք պետք է աշխատեն երեխաները 150 րոպեում։ Ճիշտ ժամանակին սկսեցինք ժամը 11-ին և կավարտենք 13:30-ին։ Ամեն ինչ նորմալ է ընթանում և ինձ թվում է շատ երեխաներ կարող են օլիմպիադայի, հաջորդ օլիմպիադայի մասնակցեն, դա երևում է իրենց աշխատանքից։ Իդեպ քիմիայի օլիմպիադայի մարզային փուլին մասնակցելու հնարավորություն էր ստացել 73 աշակերտ։ Հիմնական հիվանդության պատճառով երեխաները, հիմնականում Գորիսի և Սիսյանի երեխաներն են բացակայվել, իսկ Կապանի և Ագարակի երեխաները նորմալ ներկայացել են օլիմպիադային։ Գիտելիքի ստուգատեսն անցավ կազմակերպված, առանց որևէ միջադեպի, տեխնիկական և առհասարակ կազմակերպական հարցեր ևս չեն առաջանում։ Համայնքապետերը իրենց գործը գիտեն, տրանսպորտով ապահովում են, խմբերի ղեկավարները նույնպես ընդհանրապես մեկ օր առաջ Գորիսի և Սիսյանի երեխաները գալիս են փառք մեր ղեկավարներին, այդ օրը գիշերը մնալու սննդի կազմակերպման հարցը նրանք շատ լավ կազմակերպում են։ Նախորդ երկու մաթեմատիկայի և ռուսաց լեզվի օլիմպիադաների արդյունքներին զրուցակիցս չանդրադարձավ, միայն ասաց, որ մաթեմատիկայի առարկան ինչպես անցած տարի, այս տարի նույնպես այնքան էլ գոհացուցիչ չէին։ Դա ինձ թվում է դա ծրագրերի ոչ ճիշտ ուղղվածությունը, օլիմպիադան և անցկացվող դասընթացների իրար այնքան էլ համապատասխանություն չունեն, ժամանակին դա կվերացվի և նաև մենք արդյունքներ կունենանք նաև մաթեմատիկայից։ Սյունիքի մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության կրթության բաժնի գլխավոր մասնագետ Վովա Այվազյանը նկատեց, որ Սյունիքի մարզի դպրոցականները միշտ էլ աչքի են ընկել իրենց առաջադիմությամբ։ Ընդհանրապես Սյունիքի մարզի դպրոցականները ի պատիվ իրենց պարապող ուսուցիչներին կարելի ասել միշտ էլ հարուստ մրցանակով վերադառնում հանրապետական փուլից, ինձ թվում է այս տարի նույն շահագրգռվածությունը կա և նույն սպասելիքները կա, որպեսզի մեր երեխաները էլի նույն իրենց ավարով վերադառնան մարզ։ Վաղը օլիմպիադական կցվի հայոց լեզվից, իսկ օլիմպիադայի մարզային փուլը եզրագիծը կհատի մարտի 4-ին։